Իր մոտալուտ մահը զգալով արյուր ծմրնչում էր ցավից, երբ սողոսող նրան մոտեցավ կրյան ու հարցրեց. «Ինչ է ցավում, որ սրտի գնդակն է դիպել ինձ»։ Կրյան սաստիկ զայրացավ. «Օր ու արև չտեսնեն այնպիսի մարդիկ, որոնք ձերք են բարձրացնում երկնային այնպիսի մեծ արարածների վրա, ինչպիսին են ես և դու»։ «Քուրիկ, ներողամիտ եղիր, բայց պետք է քեզ ասեմ, թե այն վերքը, որ հասցրել է ինձ որսորդը, շատ ավելի քիչ ցավ է պատճառում, քան քո խոսքերը»։ Այս ասելուց հետո առուծ անմիջապես շունչը փչեց։